Շարունակում ենք Չարլզ Դիկենսի Սուրբ Ծննդյան երկը հեքիաթը։ Երորդ տուն, 3 ոգիներից երկրորդը։ Սքրուջը նրտնացավ իր բարձր խրամփոցից ու նստեց mahչակալում, փորձելով իմի բերել իր մտքերը։ Այս անգամ գարիք չկար նրան հիշեցնելու, որ եկեղեցու զանգա շուտով կխփի ժամը 1։ Նա զգում էր, որ ճիշտ ժամանակին արtnացել որպեսի զրուցի Ջեյքոբ Մարլիի միջնորդությամբ իր մտարակված երկրորդ բամբերի հետ բայց զգալով որ իրեն տահճ զառնություն է բտում երբ փորձում է գրել թե այս նոր ուրվականը որ կոգմից է բացելու վարակույրը նա մի կողմ քաշեց բոլոր վարակույրները հետո նորից բարկեց ու սուր հայացքով սկսեց հսկել մահճակալի շուրջ բոլորը որ դիմավորի ոքուն նրա հայտնվելու պահին կան զիջեր ուզում անը կանկալիգալ ու ներթանանալ ամ վհեր մարտիկ որոնք բացենում են իրենց ճարպի կնարներով եւ պատրաստ են ամեն ինչի ի հստատումն իրենց մեծ ընդտունակությունների ասում են թե կարող են ամեն բան լավ անել գիրուղուշ խաղալուց ոչ միով մրտհասpanություն իսկ այդ երկու զերահությունների միջև անշուշտ ձգվում է տարաբնույի տարակների բաղական երկար ու դգգոն շարք սքրուջից Աйքան մեծ խիզախություն չակնկալելով պետք է հավաստիացնեմ ձեզ որ նա պատրաստ դեմար դեմ հնդիպել ամենատարօրինակ Երևույթի եւ նրան չեր կարող զարմացնել ոչինչ երախայից սկսած ոչ միջև ռնգեղչյուրը այժմ պատրաստ լինելով գրեթե ամեն ինչի սքրուջը բնավ պատրաստ չեր այդ ամենի չլինելուն Այդ պատճառով երբ Եկեղեցու զանգն ազդարարեց ժամը 1-ը եւ ոչ մի տեսիլք չհայտնվեց նա սկսեց ստիգ դողալ անցավ 5 րոպե 10 րոպե կարօր ժամ բայց ոչինչ չէր հայտնվում նա պարկել էր անկողնում կարմրավուն լույսի ճաճընջների ճիշտ մեջտեղում որոնք նրա վրա տարածվեցին այն պահին երբ ժամացույցն ազդարարեց ժամը 1-ը եւ քանի որ Սքրուջի Անսուրը բարձելու թե այդ լույսը որտեղից հայտնվեց եւ ինչ էր նշանակում դա նրան ավելի էր սարսափեցնում քան եթե 12 ուռվական լիներ նրան թվաց թե յուրահատուկ դեպք է կատարվում իր հետ ինքննայրվում է առանց այդ մասին գիտացելու վերջապես նա սկսեց մտածել ինչպես սկզբում կմտածեինք դուք կամ ես կան զիփորցանքից հերո մարտն է որ գիտի ինչ անել եւ անտարագույս այդպես էլ վարվում է ինչպես արդեն ասացին, ա սկսեց մտածել, որ այս ոքեղեն լույսի աղբյուրն ու գախտնիկը կարող է լինել հարեւան սենյակում, եւ ուշադիր նայելուց հետո նրան թվաց դ Heinz-ն այդից է շողացակում։ Երբ նա համոզվեց, որ ճիշտ է կըrahել, հنگիստ վերկածավան կողնուց ու ましկները քսկստեցնելով ուղվեց դեպի դուռը։ Heinz-ը սկրուջի зерքը դիպավ դրան բռնակին Մի տարօրինակ զայն հրամայեց նրան ներս մտնել։ Սքրուջի ընterկվեց։ «Դա իր սեփական սենյակն է։ Դրանում կասկած չկար, բայց այն ժամանակ լորեն փոխված էր առաստաղն ու պատերը պատած էին մշտadalար ճուղերով։ Սենյակը նման էր իսկական բուռակի, որը երբեր մասերում շոխշողում էին պայծառ հատպտուղներ։ Փշերմավի մզամուրջի ու բաղերի ធarm ծերևները այնպես էին ընդրդարձնում լույսը, որ կարծես փոքրիկ հայելիներ լինեին։ Ձխնելույսի միջով, բվոցով բարձրանում էր այնպիսի հզոր ぼց, ինչպեսին երբեք չեր եղել այդ քարածած բուխարիում, ոչ Սքրուջի օրոք, ոչ էլ Մարլի։ Հատakin gahի պես գիտված էին տապակածն կահվեր, սագեր, վայրի բդեր, հավեր, ապխտած խոզի միս, մեծ կտորներով տավարի միս, ոչխկորներ։ Նրբիր շիկի երկար շրաններ, մսով կրկندակներ, սալուروف պուդինգներ, վոստրեներով լիտակառներ, տակշագնակներ, կարմրաթուշ խնձորներ, հյութեղնարինչներ, անուշահամտանձեր, տոնական հսկայական թխվածքներ եւ տակ փունջով լիգավտներ, որոնց բուրավետ գոլորշին մշուշիպես տարածվել էր սենյակում։ Ոտեսների այս բլերի վրա հանկարծ նստել էր մի շարդ փարահեղ հսկա նա դзерքում բոցավար ջահեր բահել որը նման էր արատության իղչյուրին հսկան այն բարձրացրեց գլխից վեր սքրուջի վրա լույս սփրելու համար երբ վերջինս կիսաբաց դռնից ներս նայեց ներս արե գոչեց wołքին ներս արի մարդ ճանոթանանք սքրուջը երկու ով ներս մտավ ու գլխի կոր կանգնեց wołքու արջի Նայլը վսնախին համար սկրուջի չ էր։ Նա չեր համցակվում աջ կերե բարձրացնելու նայել ոքի բար զու բարի աչքերին։ «Ես ներկա ծուր բծնանդյան ուրվական» - ասաց ոքին։ «Նայเรնց»։ Սկրուջը հրգալից ընթերքվեց։ Ոքին հակել էր՝ «Մուկ կնաչ բարս բդմուջյան, իզրված սպիտակ մրթով»։ Այս հոգուսն անկան արդյունաբերཐապվում նրա ուզերից, որ նրա ցավալուն կուրսքը մերկ էր, կարծես նա գրիք չունենար իրեն ովորևէ արհեստական բանով ծածկելու։ Հակուստի լայն ցալքերի տակից երևացող նրա ոդքերը նույնպես մերկ էին։ Գլխինը ծածկոց չկար, բացի փշերովի բսակից, որի վրա տեղտեղ երևում էին փայլուն սրցելուները։ Նրա մուկ դրճնագույն երկար խոպոպներն արծագին, անկաշկանդ, ինչպես նրա կենսurախ դեմքը, շողշողուն աչքերը, գթարա ձեռքը, ծվարդ ձայնը, ինչպես նրա պահվածքն ու երչանիկ տեսքը։ Նրա կոտկատեղին կապված էր մի հնագույն թրիպատյան, բայց դա dark ու ժանգոտ։ Նույն երբեք չէս ասել ինձ նման մեկին։ Բաց կանչեց ոքին։ Երբեք։ Բա տխանեց քրուջե։ Երբ քեզ շփվրին մտանիքի երիտասարդանտամների հետ, ոզումեմասին, իմ ավակ եղբայրների հետ, որոնք ծնվել են վերջին տարիներին, կան զես ամենաերիտասարդն եմ։ Շարունակեց ուրվականը։ Իմ կարծիքով, ոճ, ասաց ครุจե, ապսոսում եմ, որ չեմ շփվել, իսկ դու շատ եղբայրներ ունես ոքի։ Ավելի քան 1800։ Պտած խնեց ուրվականը։ Հսկական ընտանիքի դե արի ու բայրը քրթմնջած քրուջի։ Ներքա Սուրբ Ծննդյան ուրվականը վեր կացավ։ Ոգի հնազանդորեն ասաց քրուջի։ Դարինց ᱩշ որ պետք է տանես անցած դիշեր ես հեռ կդրա բար գնացի, բայց օկտակաշ դաս տաց։ Եթե իս դիշը դուերինս մի բան սովորեցնես, ես պատրաստ եմ դրանից օկտակարդասեր քաղել։ Ձեռքդ հբի՛ր Պատմուճանես։ Սկրուջ նրա կրնեց նրա Պատմուճանը։ Ակնթարթորեն անհետացավ ամեն ինչ, փշրմավա մզամուրճա կարմիր հացաբտուղները բաղեղները հնդկահավերը սագերը վայրի բդերը հավերը ապխտած խոզի միսը տավարի միսը խոչկորները նրբերշիկները ոստրենները կարկանդակները բուդինգները միրգը եւ փունջը դրանց այդ միասինան հետածան նաեւ սենյակա բուխարին ջահի կրմրուն լույսը գիշերը եւ ոգին ու սքրուջը հայտնվեցին քաղաքի փողոցերում Այստեղ սուրբ Ծննդյան առավոտ էր սռնամանիկ եւ մարտիկ երկելով աշխույր ու ոչ շատ թաճ երկ մքրում էին իրենց տնարճեւի սալահատակի ձյունա տանիկներից ձյուն թափում ներքև խելահեղ հաճույք պատճառելով մնջուկներին որոնք նայում էին թե ինչպես են հսկայական զնակույի ծերը գետնին թրամփալով առաջացնում արհեստական փոքր ձյունա մրճիկ տների ճկտային հդվածները բավական գորշ տեսք ունեին իսկ բտուհներն ավելի գորշ էին իհագադրություն տանիքների ողորկ ու սպիտակ ձնածածկույթի եւ նույնիսկ գետնի գխտոտ ձյան որի վրա երկանի ու քարանիվ սայլերի ցաներ անիվները խոր ակոսներ էին փորել մեծ փողոցների ջյուղավորումներում այդակոսները 100 անգամ խաչաձևվելով առաջացրել էին դեղին հաստ դիգմով ու սրցածջրով լեցուն արվակներ, որոնք այնպէս էին խճճվել, որ դժվար էր տարنجատել միمیانցից։ Երկինքը մռայլ էր եւ քաղաքի կարճ փողոցներս սուսվել էին գոլորշու եւ սարը օթի ախտոտ մշուշի մեջ, որի զաներ մասնիկները մրոտ հյուլերների տարապի մեջ իchnում էին գետնին։ Ասսիս մեծ Բրիտանիայի բոլոր բուխարիները խոսքերը մեկարած որոշել էին բոցավարվել եւ իրենց ուզածի ճապ ծխրցակել ոչ խաղակը ոչ իղանակ առնձնապես չին դրամադրում ուրախության բաց փորձերում ուրախություններ դիրում որպիսին չի լինում անկամ ամառային բրզակավորրին երբ ամենապայծառ արևնի զորու չի ստեղծելու նման դրամադրություն Բջջերն այներ, որ մարթիկ, որոնք թիակներով մաքրում էին տանիկների ձյունը, ուրախ էին ու ցնցությամբ լի։ Նրանք կանչում էին մեկ-մեկ ու ժամանակ առ ժամանակ կտակով ծնագնդին դնում միմյանց վրա։ Ավելի անվտանգ արք, քան այն խոսքերը, որոնք երբեմն դուրս են թռչում մարթուբերանից։ Եթե ծնագնդին իր նշանակետին դիպչում էր, նրանք սրտանց ծիծաղում էին, իսկ եթե ոչ, ավելի էին ծիծաղում մսավաճառների խանութները դերկիսով չա բաց էին իսկ մրգավաճառների խանութները շքեղությունից փայլում էին այստեղ կային շագանակով լեցուն հսկայական գլորզամբյուղներ որոնք նման էին գերաց խմած տարած ապրանքների ժիլետներին այդ ապրանքները ծ <li> <li>ծուլորեն կանգնում էին դռների մոտ և իրենց գիրությունից կթվածահար գլորվում փողոց այստեղ կային կարմրավուն թուխ հաստապոր իսպանական սոխեր նման Իսպանացի բնականների ճարպից փայփլող այդերին դրանք դրակների վրայից ամբարկիշտ խորամանկությամբ ճկով էին անում կողքով անցնող աղջիկերին, որոնքամոթخاذությամբ նայում էին առստաղից գահված մզամուրջի ջյուղին։ Կային բուրգի ձևով տեսավորված տանձու խնձոր, կային խաղուղի վող գույզներ, որոնքան ուտبانی բարեհոգությամբ աշագրավ կերពով գահված էին գերիկներից, որպիսի անցորդները կարողանային թուք գուլտալով անվճար նայել։ Կայննն քույզի քույտեր, թավ շոտ ու շականակագույն, որոնց բուրմունքը հիշեցնում էր երփեմնի անդարային զբոսանքները, երբ խշխշոցով քայլում ես, ինչեվ կոջերը տասնող ճորացած ծերևների միջով։ Կայն խորոված հաստլիկ ու թուխ, խնձորներ, որոնք հատկապես գեղեցիկ էին նարնջի ու կիտրոնի դեղինի հագդրությամբ եւ իրենց հյութեղ տեսքով համառորեն խնդրում ու ըղերսում էին թղթե տոպրակով տանել տուն եւ ուտել ճաշից հետո։ Այս տեսի մርքերի կենտրոնում դրված թասի մեջ լողացող ոսկեգույն եւ արծաթագույն ձկները թեև պատկանում էին սրնարյումների դասին, բայց գրծես հասկանում էին թե ինչ որ բան է կատարվում եւ բերանները բացած անգիրք ու զմունքով դանդաղ պատտվում էին իրենց փոքրիկ աշխարհում։ Նաբարեգնի Խանութը, օհ այդ նաբարեգնի Խանութը, այն գրեթե պագեր մեկ կամ երկու փեղկեր բաց, բայց այդ բացվածքներից ին չեր ասես որ չային Երևում։ Գշերքի նշարներն իջնելով վաճառասեղանի վրա ուրախ զրնգում էին։ Արասանակն ու գլանվակ արակ բաժանում էին։ Թե՛ի եւ սուրճի մետաղյա դուփերը, աճպարարի գնդակների պես շխշխկոցով թռչում էին վեր ու վար։ Տարածում, էր, եվ հաճելի բուրմունքի ինտերացում, չամիչ նառատեր եւ լավագույն տեսակի նուշը անթերի սպիտակ էր, դարչինի ծողիկները երկար եւ ուղիղ, եւ բոլոր համեմունքները սքանչելի։ Շաքարապատ մրգերը օշարակից այնպես էին ամրացել եւ բծերով պատվել, որ ամենաանտերբեր նայողն անգամ չեր կարող չզգալ դրանց համն ու հոտը։ Հոսըյ թեգերումս ալի, ֆրանսիական սալուրա չերերը ամեստորեն շիկնում են շքեղ ոսկերով ստուփերում, եւ ամենից շատ համեղ ու գեղեցիկ էր եր Երևում Սուրբ Ծննդյան տոնական ձևավորման մեջ, բայց գնորդներն այնքան էին շտապում, եւ այնպիսի անհամբերությամբ էին սպասում հյուսերով լի այդորվան, որ դրամուտ հրմշտում էին միմյանց, կոպտորեն վայր գցելով իրենց հյուսածո զամբյուղները գնումները մռռնում էին վճառասեղանի վրա, քիչ հետո վσκով վերադառնում դրանց հետևից, եւ հարյուրավոր այդ փսի սխլները էին գործում ամենաբարձր դրամատրությամբ։ Իսկ խանութի տերն ու գործակատարներն ունենքան անմիջականային ու զվարթ, որ սրտած զև փայլուն ջարդմնդները, որոնցով ամբրացրել էին գոքնոցները, կարելի էր նրանց սեփական սրտի տեղ ընդունել, որ կրում էին արտաքինից իտես բոլորի եւ ի ուրախություն սուրբ ծննդյան նորվա Ագրաւների, որոնց ցանկության դեպքում կարող էին դրանք կծսարել։ Բայց շուտով զنگակattan զնգի հողանջը բլուր բարի մարդկանց կոչեց եկեղեցի եւ աղոթարան, եւ եվ տոնական հักնված ուրախ բազմությունա խուշեց փողոցները։ Միաժամանակ բոլոր նրբանսկերից, խուլանգյուններից եւ անանուն խաչմերուկներից Անդիևն համար մարմարթիկ դուրս եկան, որոնք իրենց տոնական ճաշերը տանում էին հացի փուրջեփելու։ Խնջուկի պատրաստվող այս ախքատմարտքանց դեսկը կարծես շատ է դրկրեց ոքուն, որով այդև նա սկրուջի դմյասին կանգնեց փռի դրան մոտ եւ բարձրացնելով տրվող կցաների կփարիչները սկսեց իր ջահից խոնք ցնել նրանց ճաշերի վրա։ Իսկ ջահը սովորական չեր, որովհետեւ Երբ ճաշտնողներն իրար դիպչելիս վիրավորում էին միմյանց, ոգին իր ջահից մի քանի կաթիլեր ցանում նրանց վրա, իヴァン Միչապես վերականգնում էր նրանց սլավ դրամատրությունը։ «Ամոթ է viðջել Սուրբ Ծննդյան օրը», - ասում էին նրանք, «և դա էտպես էր։ Աստված չի սի սիրում գշտություն»։ Զահմանված ժամին զանգերը լրացին, փռերը փակվեցին բայց դրանց վերնամասում ջան հලոցքից ərəճացած թած բշտիկները եւ արչեվի մայթից բարձրացող գոլորշին որից կարծես եփվում էին նաեւ մայթի սալիկները հաճելիորեն վկայում էին որ տոնական ջաշերը արդեն եփվում էին այնինչ ցանում էս քղջահից յուրահատուկ մետալիս ջաշին հարցրեց քրուջե այո յուրահատուկ Այսօր ես բոլոր ճաշերին է այն ավելացվում։ Հարցրեց Սքրուջը։ Սիրով տրված բոլոր ճաշերին հատկապես ախկատիկ ճաշին։ Ինչու հատկապես ախկատիկ ճաշին։ Որովհետև դրա կարիքն այն շատ ունի։ Ողքի։ Մի բahm մտորելով ասաց Սքրուջը։ Զարմանում եմ, որ դու լինելով մեծ շրջապատող աշխարհի էակներից մեկը, ոսումես ձերկել այս մարդկանց իրենց անմեղ հաճույքներից։ Ես โกเชซ ヴォคին. Ду уземес նրան ձրկել շափատվա յուրաքանչյուր 7-րդ օրը ճաշելու հնարավորությունից։ Իսկ շատերի համար կարելի է ասել՝ դա միակ որն է, երբ իսկապես ճաշում են։ Ճիշտ է։ Ասած Սքրուջի։ Yes. โกเชซ ヴォคին. Չէ որ դու ուզում ես փակել փռերը 7-րդ օրը։ Ասած Սքրուջի։ Իսկ դա նույն բանն է։ Ես եմ ուզում։ Բացակնիծ ヴォคին. Ներիս, եթե հսխալում Բայց դարվելը քո անունից կամ ամեն դեպքում <Willy2> քո ընտանիքի անունից։ Ասաց Սքրուջի։ Ձեր այս աշխարում շատերն են ընդում թե ճանաչում են մեզ։ Պատասխնեց ոքին։ Եվ մեր անունից բազում ված գործեր են անում քրքի, մեծամտության, չարակամության, ատելության, նախանձի, վտրականության ու եսասիրության դելադրանքով։ Բայց այդ մարդիկ այն կնոտարեն մեծ եւ մեր բոլոր ազգակիցներին ու բարեկամներին որ կարծես երբեք գայություն չանել ունեցել հիշիր դա եւ այդ արարքների համար նրանց մեղադրիժ ոչ թե մեզ սկրուժի խստացավ որ այդպես էլ կանի եւ նրանք առաջվա պես անտեսանելի դեղը փոխվեցին քաղաքի երվարցանները Ուքին մի ուշագրավ հատկություն ուներ, որը Սքրուջը նկատել էր դեր ֆրի մոտ։ Չնայած իր վիտխարի հասակին նա կարողանում էր հեշտությամբ հարմարվել ցանկացած տեղում, ամենածածր տանիքի տակ նա այնպես բեղորեն էր կանգնում, ինչպես կարելի երկangkնել որևէ շքեղ դահլիճում։ Գուցե բարի ունի ելեր ցույցadrել իր այս կարողությունը կամ գուցե նրա բարի վե հանզնն գիրծ բնույթն ուղկատների նկատմամբ նրա կարեկցանքն էին որ նրանտարան ուղիղ սքրուջի դրագրիտուն նայր հետ طرف սքրուջին որը կրճել էր նրա պատմությանից Բոբը աստոմեր շփատական 15 բոբ, այսինքն շփատորերին իր քրիստոնեական անունը գրող 15 մետաղադրամ էր դնում գրպանը, բայց եւ այնպես ներկա Սուրբ Ծննդյան ոգին օրнець նրա 4 սենյականից տունը։ Այդ ժամանակ հիտնվեց դիկին քրեչիտը, բոբ քրեչիտիկին, երկու անգամ շրջած ախկատիկ զգեստով եւ զարթարված 6 պենսանոթ ժապավեններով, որոնք չնայեցե ժանային, բայց գեղեցիկ տեսք էին տալիս նասը պրոցեպրեց իր երկրորդ դստեր բելինդա քրեչիտի օկնությամբ որը ស្գեստ նույնպես արթարված էր ժապավեններով այդ ընթացքում պտանի փիթեր քրեչիտը պատարակաղնն կղմեց կարտոֆիլիկացեի մեջ ու երբ նրա վերնաշապիկի դա բոբիսապականություններ որն այդոր վապատվին շնորվել էր իր ворթուն ու ժարանգին հսկայական օձիքի ցայրերը մտան բերանը նա ու րացավ իրենս գալով վայելու ճակնված եւ շատ ցանկացավ ցույցադրել իր հকুստը շքեղ զբոսայգիներում այդ պահին երկու կրծսեր քրեչիտները սրընթած ներս մտան բացականջելով թե պրիմոդ տապակած զագի հոտ են առել եւ հոտից ճանաչել են որ իրենցն է Եվ հրջվելով Եղեսպակով ու Սոխով համեմած սագի մասին վար պատկերացումներով նրանք սկսեցին բարել սեղանի շուրջը ու գովաբանել պատանի Փիթեր Քրեչիտին նրան հասցնելով երկինք Փիթերն այդ ընթացքում թեև ոզիկը Գրեթե խխտում էր նրան բայց նա չէր բացenum փչելով բորբոքում էր կրակը ինչեվ Անշարժ կարտոֆիլները վեր վեր բլբլթլով սկսեցին թակել կացեի կփարիճը, որ դուրս հնվեն ու գիղե բան լինեն։ Այսօր են ձեր թանկագին հայրիկը, ձեր իղբայրը, պստիկ թիմն ու մարտան, ասաց դիկին քրեջիտը։ Անսածս սուրբսեննի անորն այս կանչուշացան, կես ժամ առաջ արդեն պետք է տանը լինեին։ Մարտան այստեղ է, մայրիկ, ner's մտնելով ասաց երիտես արդախչիկը։ Մարտան այստեղ է, Մայրիկ։ Ճջացին երկու փոքրի քրեչիտները։ Ուրա, Մարտա, մենք այնpisis ագունենք։ Աստված քեզ բարի ցիրելիս։ Ինչու այսքան ուրشاد ցար։ Ասաց Տիկին քրեչիտը, «Անդաթար հնփորելով նրան եւ հոգատարությամ բանելով նրա շալն ու գլխարկը»։ Շատ горծուն էինք, Մայրիկ։ 3. բողջ գիշեր աշխատեցինք, որ վերջացնենք պատասխանեցяхչիկը։ Իսկ այսօր առավոտյան ստիպվաց էին խավակել։ Ոչինչ, լավ է որ արդեն տաննես, ասաց դիկին քրեչիտը։ Նստիր քրակի մոտ, սիրելիս, ու դակացիր ի զերաստո։ Ոչ, ոչ, հայրիկն է գալիս։ Ճջչացին երկու փոքրիկ քրեչիտները, որոնք ցնում էին ամենտեղ լինել։ Թակնվիր, մարտա, թակնվիր։ Մարտան թակնվեց եւ պստիկ թիմին ուսերին դրած ներս մտավ փոքրամարմին բոբը հայրիկը։ Ամենակիչը 3 մետրանոց բարթի եր շարփով, ջհհշված արջևից գահված ծոպերը, մշված, բայց տոնական Երևալու համար կարկատված ու մակրված հ Acoustով։ Ավախ պաստիկ թիմի зерքում փոքրիկ հենակ կար, իսկ ոդկերին երկաթե ծողեր էին ամրացված։ Իսկ որտեղ է մեր մարտհան։ Gochet's Bob Krečita շուրջն է հելով։ Նա չի գալու, ասաց դիկին Krečita։ Չիգալու կրկնեց Բոբը եւ նրա բարձր դրամատրությունը հնկարծակի ին կավ, չէ որ ինքը որպես թիմի ազնվացեղ նժույգ սլացելը եկեցուց ոչ միեւ տուն։ Չիգալու։ Չիգալու սուր ծննդյան օրը մարտընչեր սիրում հորը տխուր տեսնել անկամ կտակով եւ ժամանակից շուտ դուրս եկավ պահարանի դրան հետևից ու վազեց նրա դիրք։ Այդ ժամանակ երկու փոքրիկ քրեչիտները, պստիկ թիմին՝ Տարան, լվացկա տուն, որնա լսի թե ինչպես է պղնձեկացայի մեջ երկում բուդինգը։ Իսկ ինչպես իրեն պահեց պստիկ թիմը, Բոբի դյուրհավատության վրա կուշտ ծիծաղելուց հետո հարցրեց դିକին քրեչիտը, երբ Բոբը գրովանքով գրկել էր դստերը։ Նա ոսկուպես երախա է։ Assats Boba de Raveline երկար ժամանակ մենակ նստելով նա մտած կոտե դառնում եւ զարմանալի բաներ մտածում դուն գալիս նայզասստե հուսովը որ եկեղեցում մարդիկ տեսան իրեն ոչ որ ինքը հաշմանդամ է եւ նրանց հաճելի կլինի սուրբ ծննդյան օրը հիշել թե օվե օքնել կաղ մուրացկաններին քայլել եւ գույներին տեսնել բոբի ցայնը դողում էր երբ պատմում էր այս պատմությունը Եվ ավելի շատ ողաց, երբ ասաց, որ պստիկ թիմը մեծանալով դառնում է ուժեղ ու, ու առույգ։ Բոբն ընդwidehatց իր խոսքը, երբ լսվեց փոքրի քենագի թխկոցը հatakին։ Պստիկ թիմը վերադարձավ իղպոր ու քրոջուղեցությամբ եւ նստեց գրակի մոտ դրված իրաթորակին։ Բոբը ցələեց թևքերը, խեղճմարտ դարձες թե դրանք կարող էին ավելի շատ մաշվել։ Խառնեց սափորում եղած Օրիով ու կտրած կիտրոնով տակ հեղուկը ու դրած ջրովին, որ մեغم երա, պատանի փիթերը ու երկու փոքրի քրեչիտները, որոնք հստցնում էին լինել ամենուր, գնացին սագը բերելու եւ քիչ հետո սագը зерկներին մեծ հնտիսավորությամբ վերադարձան։ Սագի հայտնվել այնpիսի իր արանցումը ճաչացրեց, որ կարելի էր մտածել, թե դա մի հզվագյուտ թրչուն է, մի փետրավոր հրաշք, որի համեմատությամբ ով կարապ սովորական բան է։ Եվ իսկապես, saga դրա նման մի բան էր այդ տանը։ Տիկին Կրեչիտը փոքրիկացայում նախապես պատրաստված գերակահյութը դակացրեց, ինչպես թշոցի լսվելը։ Պատանի Փիթերը անհավատալի եռանդովս գեց զծրորել կարտոֆիլը, որի ուտբելինդեն շաքարովը լացրեց խնձորի հյուսին, մարդան սրբեց տակապսները։ Բոբը բստիկ թիմին նստեցրեց իր կողքին, սեղանի անկյունում։ Երկու փոքրիկ քրեչիտները աթորներ դրեցին բոլորի համար, չմորանալով դնել նաև իրենց համար, եւ սեղանի մոտ բահակության կնգնելով գդալները դրեցին べրանները, որ մինչև իրենց ծերտը հասնելը ճախախակեն թե սագեն ուզում։ Վերջապես սեղանը պատրաստ էր, ասվեց գողության աղօթքը։ Դրան հաջորդեց Կարլնը, որովհետև դին քրեչիտը մսի դանակը ցայրից ծայր դանդաղ զննելով պատրաստվում էր այն խրել սագի կուրծկը։ Երբ դա արվեց ու դուրս թափվեց երկար սպասված լցոնը, հիերց մունկի մի համուր ալիք բարձրացավ սեղանի շուրջը։ Նույնիսկ բստիկ թիմը երկու փոքրի քրեչիտների հորդորներով դանակի կողը սեղանին թխտթակացնելով թույլ ճչաց։ Ուրա։ Այդպիսի սակ չի եղել երբեք։ Բոբն ասաց, որ չի հավատում, թե երբևէ այդպիսի համեղ սակ պատրաստված լինի։ Der Papgottium no Burmunker, medecium no ejanutuna hamntanur hiatsmunkhein arachatsrel, khnzuri u kartofili khyusi het ein bawararets vogchintanikin. Irok inchpes tikin krechith hiatsmunkov nagatets, apseumi pokrik voskor haytnaberelov, nranq lriv ch'e ingerel, bats ev aynpes bolora kosht'e in, hatkapes amenapokrik krechithnere, vorunk minchev honk'ere t'atakhvelein yerespaki usokhilatsonov. Իսկ հիմա, երբ օրյորտ Բելինդը փոխեցա բսները, դիկին քրեչիտը մենակ դուրս եկավ սենյակից՝ բուդինգը գցելու եւ մերս բերելու համար։ Նա ինքնան հուզված էր, որ ուզում էր այդանել առանց վկաների։ Իսկ եթե այն գիսայեփլինի, իսկ եթե հանելիս այն փշրվի, իսկ եթե որևէ մեկը բարձրացել է յետնաբագի պատի վրայով ու գողացել է այն, ինչ նրանք ուրախանում էին սագով այս վերջին ինտեդրությունից փոքրիկ քրիչիտները գունաթվեցին ինչ սարսափելի ինտեդրություն ասես որ չեր անցնում նրանց մտքում ուշադրություն գոլորշու մեծ ամ բարձրացավ ፑդինկներ հմբել պղնձե կացսայից լվացքի հոտեր գալիս անզերոցիկի ց էր որ դրված էր կացսայ բերանին կափարիչի տակ հոտը հիշեցնում էր բանդոկ որի կողքին հրուշակագործի տուններ իսկ նրա հerevanությամբ լվացարարու հոտուն դա ፑդինգներ կես ռոպեից ներս մտավ դիկին քրեչիտը շարագունած բայց հբարձ ժպտալով ձերքին ፑդինգը որը նման էր բտավոր ռումբի կարծրուամուր 4 կգից բրենդիով բոցավարված եւ զրթրված գագաթին խրված սուրբ ծննդյան փշարմավիճուղով Օգրիշալի պուդինգե Բոբ Քրեչիտը մեգմձայնով հայտարարեց, որ դա Տիկին Քրեչիտի ամենամեծ հաջողությունն է իր ընտանեկան նորվանից։ Տիկին Քրեչիտն ասաց, որ իր զրտից մի ցանը քարն գավ եւ խոստվանեց, որ վախենում է ալյուրը չբավարարի։ Բոլորն ಊզում էին ինչ որ բան ասել պուդինգի մասին, բայց ոչ ոք չասաց, կամ չմտածեցել, որ Այն շատ փոքր բուդինգ էր այնքան մեծ ընտանիքի համար։ Դա ուղղակի հերետիկոսություն կլիներ։ Քրեչիտներից յուրաքանչյուրը կշիկներ, եթե նման բանակներ կեր։ Վերջապես ճաշկերույթն ավարտվեց։ Սಪ್ರոցը մakreցին, բուխարուններ սնապլեցին եւ գրակվարեցին։ Չարլզ Դիկենսի Սրտցաննդյան երկը հայքիաթի շարունակությունը դուք կունկնդրեք հաջորդ հաղորդաժանին տարածին Այդա Մերսիսյանը Սարգիս Նաջարյանը